Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եվրոպական ընկերություններին կոչ է արել դադարեցնել ներդրումները Միացյալ Նահանգներում՝ ի պատասխան Թրամփի մաքսատուրքեր սահմանելու որոշման։ Այն ներդրումները, որոնք հայտարարվել են վերջին մի քանի շաբաթների ընթացքում, պետք է ժամանակավորապես կասեցվեն։ Մենք պարզաբանելու հարցեր ունենք նահանգների հետ։ Թրամփը ներկայացրել է ոսկե քարտի դիզայնը, որը հարուստ օտարերկրյա ներդրողներին հնարավորություն կտա ստանալ ԱՄՆ քաղաքացիություն, եթե նրանք 5 միլիոն դոլարի ներդրումներ կատարեն։ 5 միլիոն դոլարով սա կարող է լինել ձերը, այն քարտերից առաջինն էր։ Գիտեք ինչ է այդ քարտը։ Դա ոսկե քարտն է, Թրամփի քարտը, ասել է նախագահը՝ ցույց տալով իր դիմանկարով ոսկեգույն քարտը։ ՌԴ-Ադրբեջան կապերը շարունակում են ամրապնդվել, զարգանալ ռազմավարական գործընկերության և դաշնակցային հարաբերություններին համահունչ։ Առանձնահատուկ նշանակություն ունի Պուտինի և Ալիևի միջև փոխվստահելի երկխոսությունը։ Լավրովի՝ Բայրամովին ուղղված ուղերձում է ասված։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտնել է, որ ԱՄՆ-ն գիշեր-ցերեկ աշխատում է Ուկրաինա-Ռուսաստան հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Մենք դեռ չունենք խաղաղության համաձայնագիր, նույնիսկ հրադադար չկա, ուստի ամերիկացիները գիշեր-ցերեկ աշխատում են դրան հասնելու համար։